Ասեք, որ հրամանը չեղարկել եք, պետք չէ կեղտ լցնել մեր սպաների վրա։ Վլադիմիր Պողոսյան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին ղեկավար Օնիկ Գասպարյանի խորհրդական, Արցախյան առաջին պատերազմում ՀՀ նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Վլադիմիր Պողոսյանը, առավոտ կետեմի հետ զրույցում անդրադառնալով Իլհամ Ալիևի վերջին հայտարարությանը, նշեց, ամեն ինչ գալիս է նրանից, որ անպատասխանատու հայտարարություններ են կանում։ Հիշում եք, ինֆորմացիայի Արտահոսք եղավ ՊՆ-ից, որ կոլեգիայի նիստի ժամանակ խոսակցություն է եղել, որ եթե հակառակորդը սահման նանցնի, մենք ուժ կկիրառենք և դա տարածվեց մամուլում։ Հարցի առաջանում նախ հակառակորդը վաղուց անցել է սահմանը և սև լճում նստած է։ Եթե պատրաստ եք, գնացեք, մաքրեք դրանց և շպրտեք մեր սահմանից, նույն հայտարարությունն արվում է նաև երկրորդ կորպուսի հրամանատարին ներկայացնելիս։ Հետո ՀԱՊԿ քարտուղար Ստանիսլավ Զասի հետ հանդիպման ժամանակ, ապա ՌԴ պաշտպանության նախարար Շոյգուի հետ հանդիպման ժամանակ ևս, բայց տարբերություն կա այդ հայտարարության և մամուլում եղածի միջև։ Չգիտես ինչու մամուլում եղած հայտարարության մեջ ասվում է, որ այսպես ենք անելու, այնպես ենք անելու։ Ուզում եմ ասել, որ պետք չէ ֆորիայի մեջ ընկնել, ինչի մասին արդեն զգուշացրել եմ բոլորին։ Վլադիմիր Պողոսյանը շեշտում է, առաջին մարդը, որ ուզում է հակառակորդին դուրս շպրտենք, դա ես եմ, բայց մենք պետք է շատ զգույշ լինենք հայտարարություններ անելիս, բացի այդ բանակը չպետք է հայտարարություններ անի, բանակը պետք է իր գործն անի։ Ես չեմ հասկանում, թե ինչ է նշանակում հայտարարության այն մասը, եթե մեկը չկրակի կամ հետ կանգնի կպատժենք։ Այսինքն ինչ են ուզում մեր ժողովրդին ասել։ Մինչև հիմա, որ հակառակորդն այնտեղ նստած է, մեր սպաները չեն ուզել մեր բանակը, չի ցանկացել, ուրեմն հրաման է եղել, չէ՞։ Ուզում եք ժողովրդին ապացուցել, որ իբր մեր սպաները թույլ են։ Ոչ, ուրեմն ասեք, որ այդ հրամանը չեղարկել ենք ու հիմա հրամայում ենք կրակել, պետք չէ կեղտ լցնել մեր սպաների վրա։ Ես նույն օրը բոլորին զգուշացրել եմ, որ նման հայտարարությունից հետո մի քանի ժամից պատասխան եք ստանալու, և իսկապես մի քանի ժամ անց Թուրքիայի անվտանգության նիստ հրավիրվեց, հետո Ալիևը խոսեց, հետո սահմանին կրակոցները սկսեցին։ Այժմ նրանք տեղեկատվական դաշտում պայմաններ են ստեղծում, իբր մենք կրակում ենք և սադրանքներով ենք զբաղված, որպեսի հարցակվելու դեպքում ասեն, որ իրենք չեն, մենք ենք մեղավոր։ Երեկ էլ Ալիևը հայտարարություն արեց, որ եթե պատրաստվում եք ինչ-որ քայլերի, ես կապացուց եմ, որ դուք ի վիճակի չեք դրան։ Մենք իհարկե Ալիևից չենք վախենում, պարզապես հարց է ծագում, ինչու դուք փոխանակ լուր բանակը պատրաստեք, այլ ոչ թե նախկինի նման հայտարարեք Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Էլի ստիպում եք, որ հակառակորդը պատերազմ սկսի, ով է դրա համար պատասխան տալու։ Պիարի համար նման քայլեր անելը շատ վտանգավոր է։ Ես բոլորին նորից զգուշացնում եմ, պետք չէ էйֆորիայի մեջ ընկնել, պետք է շատ զգույշ աշխատել, որովհետեւ վիճակը շատ լուրջ է։ Կամ ինչու ենք միշտ ՀԱՊԿ-ին դիմում, միշտ Ռուսաստանին ասում ենք, եկեք մեր տարածքները պահեք։ Ինչ է, մենք բանակ չունենք, սահմանապահ զորքեր չունենք, այսինքն մեր սուվերենությունը հանձնում ենք ուրիշին, չնայած որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, բայց միևնույն է, հանձնում ենք մեր սուվերենությունը, եթե երրորդ երկիրն է պաշտպանում մեր սահմանները։ Ինչ ենք ուզում ցույց տալ ժողովրդին, որ բանակ չունենք և ստիպված դիմում ենք Ռուսաստանին։ Ես համաձայն չեմ, ժողովուրդը հավատում է, որ բանակ ունենք, քանի որ 30 տարվա մեջ մեր բանակը մինչև այսօր բարձր վարկանիշ ունի, երևի դա ինչ-որ մեկին ձեռնտու չէ, ուզում են այդ վարկանիշը ջարդել։ Երկու նման ինստիտուտ ունենք, եկեղեցի և բանակ, որ բարձր վարկանիշ ունեն, ինչու ենք մենք բանակի վրա կեղտ լցնում։ Եթե ռուսներին և ՀԱՊԿ-ին ասում ենք, եկեք կանգնեք, ուրեմն ուզում ենք ապացուցել, որ բանակ չունենք, հակառակորդն էլ ասում է՝ դուք ինչ պետություն եք, ի վիճակի չեք ձեր սահմանները պահել, ու նույն ժամանակ մենք հայտարարություն ենք անում, որ ուժ ենք կիրառելու։ Ես չեմ հասկանում, թե ինչ են կանում, ուր են գնում, թող զբաղվեն բանակով, լավ սպասարկեն բանակին, մեր դիրքերում ահագին բաներ պակասում են, ինչպես ասեն, գիշերային տեսանելիության սարքավորումները, կամավորներն են տարբեր ապրանքներ և սարքավորումներ տանում, գուցե դրանով զբաղվենք, բանակը պատրաստենք, ոչ թե հայտարարություններ անենք, որ հետո բանակը արյուն թափի։ Պետք է ուժեղանանք, մենք պետք է հասկանանք, մի բան, ՀԱՊԿ-ն չի գալու, չի կանգնելու, Ղազախը ադրբեջանցիների վրա չի կրակելու, ոչ էլ Կիրգիզը կամ Բելարուսները, այնպես որ այդ հայտարարությունները անիմաստ զրույցներ են։ Եթե ուզում եք դիմել ինչ-որ մեկին և ստիպել նախ և առաջ մեր դաշնակից Ռուսաստանին, պետք է դիմեք, որի հետ 1997 թվականից պայմանագիր ունենք։ Եթե մեր վրա հարձակվում են կամ կրակում են, այդ պայմանագիրն ուժի մեջ է մտնում։ Հետաքրքիր է, ինչու Ռուսաստանին այդ պայմանագրով չեն դիմում, այլ ՀԱՊԿ-ին են դիմում։ Վլադիմիր Պողոսյանն ընդգծում է, որ շատ լուրջ պետք է գնահատել իրավիճակը և չանել այնպիսի հայտարարություններ, որոնք ադրբեջանին կմղեն պատերազմը սկսելու, և նրանք կսկսեն պատերազմը, որպեսզի փորձեն մեզ ապացուցել, որ եթե նման քայլեր են կանում, մենք էլ այսպես կվարվենք։ Մի արտահայտություն կա, քաղաքականությունը սիրում է հանգստություն, այնպես որ մեր գործով պետք է հանգիստ զբաղվենք և պետությունն ուժեղացնենք, ոչ թե գոռալով, լոպաս հայտարարություններով փորձենք ինչ-որ մեկին վախեցնել, հատկապես որ ոչ մեկ չի վախենում, բայց շատ մեծ վտանգներ են առաջանում։ Այդ հայտարարություններից հետո հիմա Ադրբեջանը հարց է բարձրացնում, որ զորքը պետք է Ղարաբաղից դուրս գա, ինչը շատ վտանգավոր է։ Ռուսաստանն էլ պետք է հասկանա, որ եթե դրանք փորձանեն Արցախում, զորք չմնա, ժողովուրդը կսկսի Ղարաբաղից դուրս գալ, որովհետև մեր բանակից բացի ոչ մեկին չի վստահում։ Դա էլ նշանակում է, որ մեկ ամսից Ռուսաստանն է դուրս գալու Ղարաբաղից, որովհետև Ալիևն ասելու է, էլ մարդ չկա, ում ես պաշտպանում։ Ահա տեսեք, թե մի հայտարարությունը քանի վտանգ է պարունակում, և նաև մամուլին եմ դիմում, պետք չէ նման բաները տիրաժավորել և ուրա ուրայով առաջ գնալ։ Միևնույն է, օգուտ չի լինելու, բայց վնասը մեծ է լինելու, բանակն է տուժելու, իսկ մեզ ժամանակ է պետք։ Տնտեսություն, որը կգոյացնի
այն ռեսուրսները, որոնք անհրաժեշտ են Հայաստանի և Արցախի անվտանգությունը և բնականոն կյանքը ապահովելու համար։ Նման ռեսուրսներ կարող է ապահովել միայն բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, արտադրողական, ինչպես նաև բնապահպանական, բարձր չափանիշներին համապատասխանող, արտահանմանը միտված մրցունակ և ներառական տնտեսությունը։ Քաղաքացիների սոցիալական վիճակի բարելավումը, սոցիալական կայունությունը, առողջապահական և հակահամաճարակային արդյունավետ համակարգերի գոյությունը ներքին անվտանգության համար ունեն առանցքային նշանակություն։ Բուն ծրագրի արդեն մանրամասներին անցնելով, ուզում եմ ընդգծել, որ կառավարությունը հետևյալ կոնկրետ տնտեսական պարտավորությունները կամ հանձնարարություններն է ստանձնում։ Մինչև 2026 թվականը կառավարության տնտեսական թիրախներն են համախառն ներքին արդյունքի, տարեկան միջին աճի նվազագույն մակարդակը 7%, բարենպաստ արտաքին տնտեսական պայմաններում 9%, ֆորմալ հատվածի ոչ պետական ոլորտի աշխատավարձի և դրան հավասարեցված այլ վճարումների ֆոնդը հասցնել համախառն ներքին արդյունքի 25%, 10%-ից ցածր գործազրկության մակարդակ ապահովել։ Միևնույն ժամանակ, անդրադառնալով քաղաքացիների սոցիալական ապահովության խնդիրներին, մենք հետևյալ թիրախներն ենք մատնանշել՝ նվազագույն կենսաթոշակի և կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել համապատասխանաբար պարենային և սպառողական զամբյուղների արժեքներին, նվազագույն աշխատավարձը սահմանել 85,000 դրամ, վերացնել ծայրահեղ աղքատությունը։ Սրանք, կարծում եմ, բավականին լավ թիրախներ են և մեզանից լրջագույն ջանքեր են պահանջվելու այս թիրախները պատշաճ ջևով կյանքի կոչելու համար։ Գործազրկության վերացման մեր ռազմավարության մեջ ես ուզում եմ ընդգծել հատկապես հետևյալը։ Մենք, իհարկե, աշխատատեղեր ստեղծվել են Հայաստանի Հանրապետությունում և ստեղծվում են, բայց մեզ համար առանձնահատուկ նպատակ և թիրախ է, որպեսզի մենք կարողանանք առավելագույնս խթանել բարձր աշխատավարձային սեգմենտի աշխատատեղերը, և այս առումով շատ կարևոր ենք համարում պահպանել և արագացնել այն դինամիկան, որը մենք ունենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Եվ ըստ մեր հանձնառության, բարձր տեխնոլոգիաների ոլորտում մինչև 2026 թվականը կառավարությունը նախատեսում է ունենալ շուրջ 35,000 զբաղվածներ և ոլորտի շրջանառությունը հասցնել 500 միլիարդ դրամի, որը կկազմի համախառն ներքին արդյունքի 6-7%։ 2020 թվականի տվյալներով այս ցուցանիշը 4% է։ Այսպիսով Հայաստանում